Բարի օր իմ հարգելի հետևորդներ, մի քանի պատճառով եմ այսօր ուղիղ եթերով ձեզ հետ կապ հաստատում, առաջին տարբերակը, առաջին պատճառը և գլխավոր պատճառն այն է, որ ուզում եմ ասել, որ ես վերադառնում եմ նոր շնչով, նոր արդեն հավաքագրված ուժերով, վաղվանից կարող եք հետևել Facebook-յան և YouTube-յան հարթակներում իմ անձնական պաշտոնական էջերի միջոցով, դրանց հղումները ես կգցեմ ինչպես այս տեսանյութին, այնպես էլ YouTube-ում համապատասխան տեսանյութին, որպեսզի կարողանաք բաժանորդագրվել կամ առանց բաժանորդագրվելու ցանկության դեպքում հետևել իմ հաղորդումներին, որոնց գերնպատակը լինելու է համայնքին իհարկե աջակցելը։ Եվ նախքան իմ ծրագրերով մի փոքր կիսվելը, կցանկանայի մի քանի ծրագրի մասին շատ արագ և կարճ խոսել։ Առաջինը Big Leap ծրագիրն է, Լոս Անջելես քաղաքի մասին է խոսքը, ոչ թե քաունթիի։ Բոլոր նրանք, ովքեր բնակվում են Լոս Անջելես քաղաքում, Գլենդեյլի բնակիչներին դա բնականաբար չի վերաբերում, բայց եւ այնպես բոլոր նրանք, ովքեր բնակվում են Նորթ Հոլիվուդում, Նորթ Ռիջում, Սան Վալիում, Վալի Գլեն եւ այլն, դրանք բոլորը մտնում են Լոս Անջելեսի մեջ, Հոլիվուդ, կարող են օգտվել այս ծրագրից, ըստ որի Big Leap ծրագրի $1000 կանխիկ աջակցություն է տրամադրվելու 12 ամիս շարունակ քաղաքի 3200 անապահով ընտանիքներին։ Իհարկե այս կատեգորիայում կան իրավասության պայմաններ, որոնց պետք է հետևել, դրանցից առաջինը բնականաբար այն է, որ պետք է լինեք Լոս Անջելես քաղաքի բնակիչ, 18 տարեկանից մեծ, պետք է լինեք ֆեդերալ մակարդակում ցածր եկամտի կատեգորիայում, ինչ է դա նշանակում, տարվա կտրվածքով մեկ անձի համար եկամուտը չպետք է գերազանցի 12760-ը, երկու անձի համար 17240-ը, 3 անձի համար 21720-ը, 4 անձի համար $26200 տարեկան չպետք է գերազանցի եւ այս կատեգորիաները համապատասխան հղումներով եւ ինֆորմացիայով ես կգցեմ YouTube-յան տեսանյութին, որի լինքը հղումը կտեղադրեմ այս տեսանյութին կից, այնտեղից ողջ ինֆորմացիան եւ հղումները կարող եք քաղել։ Իրավասության պայմանների շարքում կա շատ կարևոր պայման, ըստ որի պետք է ունենաք գոնե մեկ dependent անչափահաս երեխա։ Շատերը կան, որոնք ունեն dependent տարեցներ, այս պարագայում պարտադիր է ունենալ dependent երեխա, որը ձեր հարկային հաշվետվության մեջ ամրագրված կլինի որպես խնամառու կամ հղի կանանցել է դա վերաբերում, այս կատեգորիայի մեջ եւս մտնում են եւ իրավասու են ստանալու այդ գումարը։ Խնդիրն այն է, որ պետք է այս 3200 ընտանիքները տուժած լինեն COVID-ից, համաճարակից եւ ֆինանսական կորուստ կրած լինեն, դա պետք է կարողանան հիմնավորել որևէ կերպ, աշխատավարձերն են նվազել կամ ինչ-որ տեղից եկամուտ ունեին չեն կարողացել ստանալ, ինչևէ ծրագրին կարող եք դիմել ուրբաթ օրվանից սկսած, ես ուզում եի, որ բոլոր նրանք, ովքեր իրավասու են, նախապատրաստվեն, հոկտեմբերի 29-ին առավոտյան 8-ից մինչև նոյեմբերի 7-ը կիրակի կարելի է դիմել այս ծրագրին, հենց որ բացվեց ուրբաթ վաղ առավոտյան, ես հղումը կգցեմ, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան օգտվելու սրանից, Նուրի Մարտինեսը եւ առհասարակ 9-րդ տեղամասում քաղաքի բացվելու են աջակցության կենտրոններ, որտեղ ֆիզիկապես կարելի է այցելել եւ դիմումները, եթե օնլայն չեք կարողանում լրացնել, ձեզ կաջակցեն դրանց հետ կապված։ Ես որոշեցի, որ ճիշտ այնպես, ինչպես այդ համայնքներին է աջակցություն տրամադրվում, հայ համայնքին եւս այս տարբերակով աջակցություն կարելի է տրամադրել, այնպես որ բոլոր այն մարդիկ, բոլոր այն մեր հայրենակիցները, որոնք լեզվի խնդիր ունեն, կարող են չմտահոգվել այս առումով, եթե անգլիա լեզու աջակցություն է տրվելու, ապա հայալեզու աջակցություն եւս տրվելու է, կարող եք ինձ գրել, ես մեծ սիրով կփորձեմ օգտակար լինել, միայն խնդրում եմ չտալ նույն հարցը, որի մասին ես արդեն իսկ խոսել եմ եթերի ընթացքում մի քանի անգամ, որովհետև ժամանակային առումով ես ուղղակի չեմ հասցնի բոլոր նույնատիպ հարցերին պատասխանել, այնպես որ փորձենք խնայել մեկս մյուսի ուժերը։ Երկրորդ ծրագիրը, որի մասին կցանկանայի խոսել, բիզնես գրանտներն են եւ այս դեպքում եւս խոսքը վերաբերում է Լոս Անջելես քաղաքին, ոչ թե քաունթին, Լոս Անջելես քաղաքի մասին է խոսքը։ Եվ Come Back Checks LA, այդպես է կոչվում ծրագիրը, համապատասխան comebackchecks.la.com կայքում կարելի է դիմել $5000 գրանտ, այսինքն նվիրատվություն է տրվելու 5000 բիզնեսների, 3 շաբթի երեկվանից
Արդեն իսկ այս ծրագիրը մեկնարկել է, այնպես որ կարող եք դիմել ունենա business registration certificate, այսինքն սերտիֆիկատ բիզնեսի հարկային քաղաքից համապատասխանաբար եւ գործունեության մեջ լինի 2020 թվականի մարտի 1-ից։ Այստեղ կան բացառություն են կազմելու լիքյոր կամ ալկոհոլային խմիչքների խանութները, որոնք չեն կարող օգտվել, ծխախոտ վաճառող խանութները, զենք վաճառող խանութները, այս վաճառքի կենտրոնները, այս բիզնեսները չեն կարող դիմել այս գրանտային ծրագրին, բայց 5000 բիզնեսը մանրումիջին բավականին խոշոր թիվ է, որ եթե ունեք Լոս Անջելես քաղաքում, անպայման դիմեք եւ փորձեք օգտվել այս հնարավորությունից, իսկ բոլոր նրանք, ովքեր Լոս Անջելես քաունթիում են ապրում, բայց Լոս Անջելես քաղաքում չեն ապրում, կարող են lacovidfund.org կայքի միջոցով բարբերաբար տեղեկանալ արդյոք իրենց հասանելի բիզնես գրանտներ կլինեն թե ոչ։ Սրա հղումը եւս կցելու եմ YouTube-յան տեսանյութին, իսկ YouTube-յան տեսանյութի հղումը կգտնեք անմիջապես այս ուղիղ եթերից մի քանի րոպե անց։ Եվ վերջում շատ կարճ խոսեմ Կալիֆոռնիայի գրանտային համակարգից, նահանգային ներողություն, ոչ գրանտային դրամների օգնության, կանխիկ աջակցության $600 շատերը երևի դեռ չեն ստացել եւ անգամ մտածում են, որ չեն ստանալու, ասեմ, որ ուրբաթ օրվանից հոկտեմբերի 29-ից $1,600,000 են դուրս գրվելու դեպի իրենց հասցեատերերի գրպանները, ինչպես ասացի, այս ուրբաթ օրվանից Ես YouTube-յան տեսանյութին նաև zip կոդեր կկցեմ, ինդեքսային կոդեր, որոնց միջոցով կարող եք ճշտել, եթե ձեր zip կոդը գտնվում է այս շրջանակում, ապա մոտավորապես կհասկանաք, թե այդ $600 գումարը, եթե դեռ չեք ստացել, չեքային տարբերակով երբեք ստանալու։ Եվ հիշեցնեմ մեկ անգամ եւս, որ վաղվանից ես լինելու եմ ուղիղ եթերում շաբաթը 4 օր, ոչ 5 օր, ինչպես նախկին պարբերականությամբ էր, բայց այս պահից սկսած այլևս ես չեմ ասոցացվում որևէ հեռուստաընկերության հետ, սա լինելու է իմ անձնական, անհատական հարթակը, որի միջոցով փորձելու եմ եւ քաղաքական վերլուծություններ ներկայացնել, բնականաբար ոչ իմը, այլ ամերիկյան եւ աշխարհի այլ կարևորագույն խոշորագույն վերլուծական կենտրոններից, փորձելու եմ զրուցել տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ, բայց այս ամենը, ինչպես ասացի, ծառայելու է մեկ նպատակի, որպես աջակցություն մեր համայնքին, հատկապես այն խավին, որոնք չեն տիրապետում անգլերեն լեզվին եւ տեղի օրենքներին եւ կանոններին, կանոնակարգին, լավ ծանոթ չեն, տեղեկացված չեն։ Չբացելով ամբողջապես փակագծերը, պարզապես նշեմ, որ այլ պլաններ համայնքի հետ կապված եւս ունեմ, ոչ շատ շուտով, մի քանի ամսից կարծում եմ կբացվի կենտրոն, որը հնարավորություն կունենա բոլոր մեր հայրենակիցներին աջակցելու արդեն ոչ թե on-line հարթակում, այլ նաև ֆիզիկապես լինելու է գրասենյակ, որտեղ դուք կարողանալու եք այցելել անձնապես եւ եթե ունեք որոշակի փաստաթղթերի լրացման խնդիր, խորհրդատվություն կամ ընտանիքը երիտասարդ կամ տարեց, ընտանիքով կամ անհատ նոր է եկել Ամերիկայի Միացյալ Նահանգներ կայանալու խնդիր ունի, այս գրասենյակը ծառայելու է այբից մինչև մեր հայրենակիցներին նրանց աջակցություն տրամադրելու համար եւ փորձելու ենք գրանտային համակարգի միջոցով այդ ոչ առևտրային կազմակերպության շրջանակում հավաքագրված ողջ գումարները հատկացնել հայաստանյան մանկատան երեխաների կրթությանը։ Ինչպես ասացի, շատ փակագծեր դեռ չեմ ուզում բացել, ինձ համար մի փոքր դժվար է մասսայական կերպով աշխատել այս ծրագրերի վրա, որովհետև պարզապես ֆիզիկապես միայնակ չեմ կարողանում հասցնել այս ամենը, բայց փորձում ենք, հավատացեք, օգտակար լինել ինչպես այստեղ տեղի համայնքին, այնպես էլ նաև մեր հայրենիքին, ինչու ոչ նաև այն երկրին, որտեղ բնակվում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներին, քանի որ դա եւս կարեւոր է։ Լավ եղեք, առողջ եղեք, բոլորին հաջող օրվա ընթացք կապի մեջ կլինենք, հետևեք ինձ վաղվանից YouTube-ում եւ Facebook-ում։ Այսքանն այս բանը։